Գիտեք, երես պաշտության հետ ավելի շատ գործ ունենք, որտեղ որ մեկ անհատի հետ կապված, որը որ չգիտեմ չայի մեջ ինչա ինքը իրան խառնե կամ ոնց է ստացվել, աշխարհի ուժերները շատ արագ արձագանքում են գերպետության հետ կապված եւ միանգամից դնում են համապատասխան սանկցիաներ եւ հայտարարում են իմ անձնական հյուրն, կարծում եմ կարելի է արձագանքել շատ արագ, երբ որ ամբողջ մի ժողովուրդ, որը քաղաքակրթության ակունքներում կանգնած է, բնաջնջման պայքարա տալիս, գոյատևման պայքարա տալիս։